Սահմանվել է Սևանալճում Սիգի արդյունագործական ձկնորսության իրականացման նոր կարգը։ Մինչև 4.5 տոննա արդյունագործական որս կատարելու թույլտվություն են ստացել այն ֆիզիկական և իրավաբանական անձինք, որոնք հայտ են ներկայացրել Սևան ազգային պարկ Պուակում։ Հայտի բավարարումից հետո համապատասխան պայմանագիր է կնքվել ձկնորսի և շրջակա միջավայրի նախարարության միջև։ Ինչպես է իրականացվելու որսը։ Ձկնորսն իր լողամիջոցով մոտենում է իր բնակավայրին մոտ գտնվող 17 հսկիչ տեղամասերից մեկին, գրանցում է լողամիջոցն ու ֆիքսում ձկնորսության դուրս գալու ժամանակը։ Որսն իրականացնելուց հետո Սևան ազգային պարկի աշխատակցի հետ իրականացվում է որսված ձկան քանակի հաշվարկ։ Յուրաքանչյուր կիլոգրամ որսված ձկան դիմաց նախատեսված է 65 դրամ բնօգտագործման վճար։ Եթե առկա են մանրաձկներ, ապա կազմվում է արձանագրություն, մանրաձուկը արգրավում է։ Օրինական է համարվում 500 գրամ և ավելի քաշ ունեցող մանրաձուկը։ Ձկան վերջնական հաշվարկից հետո ձկնորսն իրավունք ունի օրենքի շրջանակներում վաճառքի հանել որսված սիգը։ Ուշադրություն, այն ձկնորսը, որը չի կնքել պայմանագիր, սակայն իրականացրել է ձկան որս, ենթարկվելու է վարչական պատասխանատվության, իսկ որսված ձուկն արգրավելու է։